Հարև ձեզ, Արեւմտեան Հայաստանի պետական հեռուստադեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Տարածաշրջանը սկսի հետաքրքրուիլ Արեւմտեան Հայաստանով։ Հայաստանի Հանրապետութեան պատվո պահակային վաշտը տպաւորիչ ելոյթ ունեցեր Աբու Դաբիի մեջ, այդեքս 2019 ցուցահանդէսի շրջանակներուն մեջ։ Պագո Սահակեանը այցելեր Ստեփանակերտի յուշահամալիրի և ծաղկեպսակ դրեր Արթուր Մկրտչեանի յուշաքարին։ Պոնտոսի յոյներու ցեղսպանութեան 100-երորդ տարելիցին նվիրված միջոցառումներ տեղի ունենան։ Ամերիկյան միացյալ նահանգներու մեջ հայտնեն Սուրբ Յովհաննէսյան իրենց աջակցությունը դադարեցնելու պայմանները։ Սուրիական դեմոկրատական ուժերու զինյալները գրավերեն Սուրբ Յովհաննէս իսլամական պետության խմբավորման վերջին հենակետը։ Դողի Սուրբ Յովհաննէսի եկեղեցի ներս կընթանան վերանորոգման աշխատանքներ։ Արեւմտեան Հայաստանի Հանրապետության կառավարության վարչապետ Քարնիկ Սարգսյանը 19 հունվար 2019 թվականին նորընտիր Արեւմտեան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովին դիմաց ներկայացուցած քալի 5 տարիներու ընթացքին նախադեсված աշխատանքային ծրագրին մեջ խոստացած էր, որ արևելակույնը հարաճիգա 6 ամիսներու ընթացքին Արեւմտեան Հայաստանի հարցը դիմուտք կգործե տարածաշրջանի քաղաքական օրագարկ և որ տարածաշրջանի լրատվամիջոցները պիտի սկսին հետաքրքրվել Արեւմտեան Հայաստանի հարցերով ու արձարձել անոր քաղաքական կառավարությունը դեղի անցուդարձներու լույսին տակ։ Պաստորեն այդ խոստումը մտավ իրագործման դաշտ արդեն ամիս մեջանցած։ Հիշեցնենք, որ 7 փետրվար 2019 թվականին առաջին հրապարակային արձարձումը Արեւմտեան Հայաստանի և իր պետական գարույցի գործունեության մասին դեղի ունեցավ, երբ Սուրիական Պաշտոնական Ռադիո Սուրյան ուղիղ հարցազրույցում ունեցավ Արեւմտեան Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Փասամ Թահանին հետ, որուն ընթացքին պատգամավոր Թահանը առաջին անգամ ըլլալով հրապարակայնորեն խոսեցավ Արեւմտեան Հայաստանի և Սուրյո միջև հարաբերություններու զարգացման կարևորման մասին։ Ու Սուրիական ռադիոգայանի խոսնակը Թուրքիո մասնադումն ու Արեւմտեան Հայաստանի Հանրապետության վերականգնումը ըստ ելույթի դարաշրջանի բոլոր գողմերուն համար օգտակար պիտի ելնա համարեց։ Խոստումի 3-րդ քայլը դեղի ունեցավ 16 փետրվար 2019 թվականին, երբ Եգիպտոսի նախագահ Աբդուլ Ֆատահ Սիսին Մունիխ քաղաքին մեջ գումարված անվտանգության համակումարին իր գդարած ելույթին ընթացքին հիշեց հայ ժողովրդին թեմ գդարած ցեղասպանությունը, ընդգծելով, որ Եգիպտոսի աշխարհագրական թիրքը իրեն ուղիղ առնչության մեջ կտնե դարաշրջանին մեջ դեղի ունեցող բոլոր անցուդարձին հետ։ Նախագահ Սիսի այս ելույթին ժամեր անցեգիպտական ելմուաթեն լրատվական կորձակալությունը հերախոսային ուղիղ գաբի մեջ մտնելով Արեւմտեան Հայաստանի Հանրապետության վարչապետ Քարնիկ Սարգսյանին հետ լայնածավալ և փոխանցագալից հարցազրույցը ունեցավ, որուն ընթացքին շոշափվեցան Արեւմտեան Հայաստանի Եգիպտոս փոխադարձ շահակրկրության ենթակա շարքը հարցեր։ Դեգասենք նաև, որ նույն օրը Արեւմտեան Հայաստանի Հանրապետության կառավարությունը պաշտոնական հաղորդակրությամբ ողջունած էր Եգիպտոսի նախագահին ելույթը։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարության պատվո պահակային վաշտը Աբու Դաբիի մեջ դիդարժան ելույթով հանդես եկած է այդեքս 2019 ցուցահանդեսի շրջանակներուն ներս, որուն կմասնակցի նաև Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը Աբու Դաբիի մեջ այցելեր է հայկական ռազմաթյունաբերական տաղավար։ Այսօր մասին Facebook-յան իր էջին քրերը Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար մամուլի խոսնակ Արձրուն Հովանիսյանը։ Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար Դավիթ Տոնոյանը այցելեր է այդեքս 2019 ցուցահանդեսի ներկայացված հայկական ռազմաթյունաբերական ծերնարգություններու դաղավար քրերը Հովանիսյանը։ Արցախի Հանրապետության նախագահ Պագո Սահակյանը փետրվարի 18-ին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության քերակին խորհրդի առաջին նախագահ Արթուր Մկրտչյանի 60-ամյակին նվիրված միջոցառումներուն շրջանակներեն ներս այցելեր Ստեփանակերտի յուշահամալիր և ծաղկեպսակ դրեր անոր յուշաքարին։ Արցախի Հանրապետության նախագահի աշխատակազմի դեղեկատվության գլխավոր վարչության հաղորդմամբ Պագո Սահակյանը օրինագելի համարել է Արթուր Մկրտչյանի հայրենասիրությունը, նվիրվածությունն ու բարգեշտությունը, ավելցնելով, որ անոր բայցար հիշատակը միշտ վար կմնա արցախցիներու սրդերուն մեջ։ Պոնտոսի հույներու ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված միջոցառումներու շրջանակներուն արյան նվիրատվության արշավ կսկսի։ 1919 թվականին Մուստաֆա Քեմալը Սասուն երթալով հրամայեր է գոդորել Պոնտոսի հույները։ Պոնտոսի հույներու ցեղասպանության հրամանով Լեռներու, Քեդերու, Քյուղերու, Քյուղաքաղաքներու, քաղաքներու մեջ հազարավոր գանայք երեխաներ սպանվերեն, կամ ձով նետվերեն։ Փարիսպունի մաստով Պոնտոսը նման էր Օսվենցիմ համագենտրոնացման ճամբարին։ 2019 թվականին Պոնտոսի ձովապնյա շրջաններուն Պոնտոսիները ծաղիկներ գնեցին սև ձով, հարկելով զոհերու հիշատակը։ Օդեսայի Ղրիմի Քելենջիկի Անաբայի մեջ, ինչպես նաև Բուրկազադայի Ալեքսանդրապոլի եղբայրական նավահանգստին մեջ ոգեգոչման միջոցառումներ տեղի կունենան։ Սաբամուչան հանդեպ
հարկանքի դուրք է։ Կենտրոնական ասյոփնակրավիչները եւ Մուստաֆա Քեմալը Բոնտագանձովը անվանակոչեր են Սևձով եւ դեղի փնագիչներու արյամբ Գարմիր ներգերեն Բոնտոսը։ Ամերիկյան կողմը գտաթարեցնե աջակցիլ Սուրյո ժողովրդական ուժեր զինված ընդդիմության իրենց աջակցությունը, եթե անոնք համակորձակցին նախագահ Բաշար Ասադին կամ Ռուսաստանի հետ։ Այսօր մասին հայտարարել է գեներալ լեդենանտ Փոլ Լակամերը, գահաղորդե Ռոթերսը։ Այսօր խոսքով ամերիկյան միացյալ նահանգները գմարզե և գզինե ընդդիմության, քանի թեռ ան իր գործընկերն է։ Եթե այդ հարաբերությունները խորխլվին, պատճառը անոնց դեպի ռեժիմ վերադարձը կամ ռուսերու հետ համակորձակցությունը կլա, որոնց հետ մենք հարաբերություններ չունինք։ Երբ այդ տեղի ունենա, մենք անոնց հետ այլևս գործընկերներ չենք մնար, հայտարարել է Լակամերը։ Նշենք, որ Սուրյո մեջ զինված հագամարդությունը սկսեր է 2011 թվականին։ Սուրյական դեմոկրատական ուժերու զինյալները, որոնք կհանդիսանան հագահաբեկչական թաշնության մեկ մաս, գրավերեն Սուրյո դերս զոր նահանգի իսլամական պետության խմբավորման վերջին հենագետը։ Այսօր մասին կհայտնի Էլմայադին հերուստագայանը։ Ամերիկյան օտային ուժի աջակցությամբ Սուրյական դեմոկրատական ուժերու զինյալները գրցեր են գրավել Էլ Բաղդադ բնակավայրը, որ գտնվի Սուրիա-Իրաքյան սահմանին։ Այնտեղ գտնվող ահաբեկիչները դատարացրել են ռազմական դիմադրությունը և համացայներ են անցնադուրը լալ։ Համացայն ձերբերված համացայնության 440 զինյալներ պիտի հանձնվին արաբակրթական խմբավորման։ Նշենք, որ այս բնակավայրը ներս բավական մեծ թիվով խաղաղ բնակիչներ կան, որոնք ահաբեկիչներու կողմէ օգտագործվեր են որպես կենդանի վահան։ Արցախպրեսի տղտակցին հետ զրույցի դողի համայնքի ղեկավար Ալեքսանդր Շաբարյանը ըսեր է, որ վերանորոգման աշխատանքները կիրականացվի իրենց համակյուղացի Երևանապնակ Գարեն Սաֆարյանի միջոցներով։ Գյուղապետի խոսքով աշխատանքները սկսեր են 2018 թվականին։ Դեղատրվեր է Նորդանիկ, ներգայեց կդարվին եկեղեցիի ներքին և արդակին հարթարման աշխատանքները։ Ադոնգավարտել է ետ կփարեգարկվի նաև դարածքը, նշեր է Ալեքսանդր Շաբարյանը, և ավելցուցեր է, որ կնախադեսվի եկեղեցին շահագործման հանձնել 2019 թվականին։ Այսօրվա համար նախադեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք գայթ Վարդանուշի կատարմամբ։Սալովակյան ամբողջական դարբերակը ներկայացված է Արեւմտեան Հայաստանի պետական հեռուստատեսության պաշտոնական գայքը չեն։ Մնացեք խաղաղությամբ։